Մեր գյուղարականները երգում են և Թող թե երգում։ Բացեք մտնենք, էլի, էս ինչ։ Քահանաներն հիմա կարծես թե քաշքշում են։ Դիմակահարված անձինք։ Հարգելի պահակ, մոտեցեք, խնդրում եմ։ Հարգելի պահակ, բացեք էլի դուռը, մենք արդեն գործընկեր ունենք ներսում, ոչ մի կապ չունի, թե ինչ է արվում։ Կապ չունի, ով եք, եկեք բացեք։ Ժողովուրդ, սա դարի խայտառակություն է, եկեք բացեք, նկարենք։ Կանոն եք պահում։ Հələ մի հատ էս կողմ արի, դու ինչ իրավունք ունես խանգարես մարդուն։ Էս կողմ արի հələ, ածի աշխատող։ Սրան նայ, արդեն միջամտում է մեր գործունեությանը։ Է, արի պահակ, բացի էլը, շշուտ արա։ Յա, արդեն լրիվ են չափներն անցել, իրանք որոշում են, թե մենք ինչ անենք։ Թևերը պահելը չի թողում։ Հարգելի պահակ, բացեք։ Այստեղից են տանում։ Այ իմ օպերատոր, մի գնա։ Լրատվամիջոցների ներկայացուցիչ ով ևս չի կարողանում գործել ներս։ Հա։ Հա, բայց վստահ չեմ, որ գնանք այնտեղ արդեն կարան։ Սպասում։ Պահակի ձեռքերն ա բռնում, որ չբացի, դաժե փաստաբանները չեն կարողանում ներս մտնել։ Դուք մարդ եք, հայ եք ընդհանրապես։ Ինչ ազգանուն ունեք դուք։ Ամենից էլ երջանիկ են իրանց արածի համար։ Մի հատ բացի էլի ցավը տանեմ, մտնենք ներս։ Աստված իմ։ Ինչ էր կատարվում ներսում, պարոն Պողոսյան։ Չեմ ներկայացել դեռ։